Երկիր մեդիա հեռուստաընկերություն, պարբերաբար Եակամիսկի խմբի համանախագահներից ժողովուրդների խաղության պատրաստելու հայտարություններ են ստացվում, երեք էլ դուք պարզաբանեցիք, որ այդ հայտարությունները միտված են լարվածության նվազեցմանը և ռիսկերի լարվածության թուլացմանը և ռիսկերի նվազեցմանը, ուզում եմ ձեր ուշադրությանը մի հայտարության վրա հրավիրել, երեք ադրբեջանի նախագահն է այդ հայտարությունը արել, ուղիղ մեջ բերեմ, մեր աջող ներուժը, երկրի ռազմատնտեսական ուժը դիրքնաշխարում այսօր հոգուտ մեզ է աշխատում և այսօր մեր երկրի դիրքորոշումը բանակցային գործընթացում ուժեղ է։ Այլևս, ինչպես միշտ, նաև խոսել է այսպես ասած տարածքային ամբողջականության մասին, նորից ասել, որ Ադրբեջանը չի համակերպվի այսպես ասած տարածքների գրավման հետ ու նաև հայտարարել է, որ Ադրբեջանը արդեն իր ուժը ցույց է տվել նաև մարտի դաշտում, կարծես անուղակի կերպով սպառնացել։ Ինչպես կմեկնաբանեք Ադրբեջանի նախագահի այս հայտարությունը, ստացվում է, որ համանախագահները, նաև դուք, Ադրբեջանի արտգործնախարարը գոհ եք բանակցային գործընթացից, արդյունավետ եք այն համարում, բայց ինչպես կարող է այս ռետորաբանությունը և Ադրբեջանի ռետորաբանությունը և խաղության թեզը մի հարթության վրա լինել։ Հարցը ինձ է ուղված, ծնարացուցիս տված Հանին է ուղարկում։ Եվ շնորհակալություն ձեզ, նորից կրկնեմ այն, ինչ որ մենք երեք առիթ ունեցանք ձեր գործընկերների հետ անցնել այս հարցերի շուրջ, ես նորից կրկնեմ, որ մեր դիրքորոշումները և մեր դիրքերը, վստահությունը մեր այդ դիրքերի և դիրքորոշումների հանդեպ եղել և մնում է շատ հարցեր։ Այսինքն, եթե դուք առաջ եք բերում մի հարց, որտեղ խախտվում է, այո, այդ գաղափարախոսությունը, որ համապատասխան մթնոլորտի մեջ հասնել արդյունքների համապատասխան մթնոլորտը օգտակար է լինելու, երբ որ օգտակար է լինելու գործնական աշխատելու խաղաղ գործընթացի ուղղությամբ։ Ձեր տված օրինակ, դուք ասում եք, որ դա երեք է եղել, շատ ցավում եմ դրա համար, մեր դիրքորոշումները բոլորիդ ավելի քան պարզ են և ավելի քան հայտնի են, դու գիտեք ինչպես ենք մենք վերաբերվում ստատուսին, դու գիտեք ինչպես ենք մենք վերաբերվում անվտանգությանը, ստատուսի հարցը կրկնեմ, որոշում է Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, անվտանգության հարցը նշանակում է, որ այն համակարգը, որ այսօր գոյություն ունի, ապահովում է համապարփակությունը անվտանգության, սա է այսօր այդ իրողությունը, այո, նորից եմ կրկնում, ես կարիք չունեմ ասելու, թե որքան վճռական ենք մենք և որքան կարողություններ ունենք մեզ պաշտպանելու, թե Լեռնային Ղարաբաղը, թե Հայաստանը։ Մենք այդ վճռականությունը ունենք, մենք կարիք չունենք ամեն անգամ դուրս գալու և դրա մասին կրկնելու, մենք գիտենք մեր կարողությունները, մենք գիտենք մեր կարողությունները պաշտպանվելու և վնաս հասցնելու։ Բայց մեր նպատակը, ինչպես ասում եմ, երեք հարցնում էին, թե ինչ եք, այսինքն հարց եղավ կատաստրոֆայի վերաբերյալ, այսինքն հասկանելի չի, ինչ մասին է խոսքը։ Ես նորից եմ կրկնել, որ ասել եմ և կրկնում եմ, որ խոսքը վերաբերվում է հետևանքներին սրա, բայց ոչ թե վճռականության պակասին։ Մենք գիտենք մեր կարողությունները, բայց մենք ցանկանում ենք խաղաղ ճանապարհով հանգուցալուծել այս գործընթացը։ Դրա համար է, որ նման գործընթացում պրոգրես ունենալու համար, շատ էական է նաև ունենալ նման միջավայր։ Այդ ձեր կողմից բերված այդ հայտարությունը, կամ ինչպես է, որ դա հնչեր, ես ճիշտ ասած չեմ տեսել, բայց նման ճանապարհը ողջ ունելի չի։ Մենք կարող ենք պատասխանել, կարող ենք օգտագործել մեր կողմից հռետորաբանություն, այո։ Հռետորաբանության օգտագործելով մեր վճռականությունը դրանից չի աճում։ Մեր կարողություններն են, որ այսօր առկա են, որոնք արտահայտում են այն կարողությունը, այն ուժը, որ մենք ունենք մեզ պաշտպանելու, Ղարաբաղի ժողովրդին պաշտպանելու և բավարար ուժ ունենալու վնաս հասցնելու։ Բայց դա նշանակում հետևանքներ, որոնք վստահ են, որ ցանկալի չեն, որ ավելի վատն են, ցանկ խաղաղ ճանապարհով գործընթացին հանգուցալուծում տալու։ Սա է դրա համար։ Մերսի։